ինչ գրավում է կատարել Նիկոլը, ապա հասկացա, մտաբերեցի այն պատկերը, որը տեսել էի տարիներ առաջ, որ ինչպես է ինքը իր լաց պրոցեդուրան, որովհետև հասկանալի է, որ ինքը իրոք, այո, տագնապի մեջ է, քանի որ դուք իրեն լացի մասնագետ ասում եք, տեսել ենք, ինչ որ տեսել եմ, դա եմ ասում, այնպես չէ, որ ինչ որ մի բան հնարում եմ կամ կեղծում եմ, ինչ կա դա եմ ասում, այսինքն մենք գիտենք ինքը ինչպիսի անձնավորություն է, ով է, ինչ է, եւ այդ տագնապալից վիճակը իր ինքը փորձել է այդ գրառման միջոցով հայտնել, իհարկե ենթադրաբար որ մանիպուլյացիա կանի, իբրև թե հիմար մի հիմնավորումներ է ներկայացրել անհետ, բայց այդ հիմնավորումները իհարկե ոչինչ չեն տա, հասկանալի է, որ այլևս ինքը հանրային այդ ընկալումը բացարձակ չունի, բացարձակ, եթե ամրանը ինքը որոշ ընկալումներ, նրան կարող էին նույն որոշ ընկալումներով ընդունել, որոշ մարդիկ, այժմ կարող ենք ասել, որ այլևս դա գոյություն չունի, եւ ճիշտ կլիներ, ինչ արձանագրվեց, որ կեղծիկ է եղել նախորդ ընտրություններին, կեղծիկը միանշանակ, մենք այստեղ խոսել ենք, որ կեղծիկ եղել է, դա միանշանակ է, բայց երբ միությունը կազմակերպած չմասնակցեր այդ գործընթացին եւ գործընթացը տեղի ունենար այս պահին, ապա ակնհայտ է, որ հենց այդ դրանով մենք կարող ենք նաև այս խմբակին եւ իր պարագլուխին հեռացնեին, դա չի արվել, որոշել են նորից սահմանադրական ճանապարհով գնալ եւ այլն, բայց սահմանադրական ճանապարհի մեջ է մտնում նաեւ ապստամբությունը, այս բռնապետության եւ բռնակալի եւ ցեղասպանների դեմ, հետեւաբար մենք նորից պետք է հաշվարկ անենք, գույքագրենք, ինչ ունենք, չունենք, եւ նորից գոնե առնվազն այս հարցակումից առաջ, որը մեր ճշնամիները պատրաստվում են իրականացնել, դրանից առաջ մենք գոնե ունենանք որոշակի կազմակերպվածություն, որ կարողանանք դիմակայել։ Հանրությունը արդեն իր դրամատրությունները արտահայտում է, մերժում են տղաները, պատրաստ են կանգնածին ամենպես այս պայքարը, չընկրկերը, չհանձնվելը, դրա ցուցիչն է։ Կարծում եմ, թերևս հրամայական առաջ եկել, որ եթե առաջնորդներ կան եւ ինչ-որ քաղաքական ուժեր կան, մոբիլիզացիա եւ հստակ ձևակերպում, հա, եւ քայլերի հստակ քաղաքական առաջնորդությունը միանշանակ անհրաժեշտ է։ Ռազմաքաղաքական առաջնորդությունն է անհրաժեշտ։ Դա տեղի չի ունեցել մինչ այս պահը։ Բայց եթե մենք պահը բաց թողենք, ապա այդ պահից օգտվելու է այն երկրորդ էշելոնը, որը բերեց այս թուրքական ծրագիրը իրականացնողներին, նրանք արդեն ունեն իրենց փոխարինողներին, այդ փոխարինողներին մենք տեսնում ենք, նրանց անունները գիտեն, հիմա եթե մենք չենք կազմակերպելու, ապա այդ փոխարինողները բավականին կազմակերպված են, բավականին ռեսուրսներ ունեն եւ չեն կարող բացառել, որ այդ կազմակերպվածության եւ ռեսուրսների ներքո նորից տեղի ունենա խաբեբայություն եւ մեր հանրությունը նորից խաբվի եւ այդ խաբվելու արդեն հետևանքը բացարձակ անդառնալի է լինելու մեր ազգի ճակատագրի համար։ Շատ լավ, ես նաեւ ուզում եմ խոսել Պարոն Մինասյանի մասին, գիտեք, որ Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյան, գիտեք, որ իր նույն ձեռագիր աշխատեսում է Սյունիքի հանձնման, խնդրեմ ձեր խոսքը։ Սյունիքի հանձնման համար, այդ պայմանավորվածությունների համար շատ կարևոր էր Գորիս Սիսյան այդ հատվածը, որովհետև բոլոր այն հատվածներում, որտեղ հնարավոր էր մոտենալ, Կապանն է, Դավիթ բեկն է, 21 կիլոմետրն է, այդ ամենը ըստ էության ինչ որ ստանձնել էին թուրքերի հետ պայմանավորվածության ներքո, դա արդեն արվել է, այսինքն 21 կիլոմետր ճանապարից մենք չենք կարողանում օգտվել, դա անցնվել է թուրքին, վերել են Կապանի մոտ թուրքը մցրել են, բավականին գյուղեր մեկուսացված վիճակում են, օրինակ ծավ պետք է գնան ոչ թե Կապանով,
այլ մեղրիով պետք է գնան։ Հետևաբար մենք հասկանում ենք, որ որոշ մաս արդեն ի կատարածված է, բայց նաև կարևոր մաս կա, դա Սիսիան Գորիս հատվածն է, ամենակարճ հատվածը, որով թուրքերը ուզում են ճանապարհ բացեն դեպի Նախիջևան։ Հետևաբար այդ հատվածը բացելու համար խոչընդոտ հանդիսացող բոլոր անձինք, այդ թվում նաև այն երևելի սիսանցիները, որը դիմացել են, խոսել են, փորձել են կազմակերպված դիմադրություն ցույց տալ, այդ մարդիկ պետք է գտնվեն բանտախցում, որին մենք ականատես եղանք, և հիմա տեսնում ենք, որ այն բանտարկյալները, որ մենք ունեինք, այսինքն Սյունիքի պաշտպանության համար պայքարողները, ովքեր որ հայտնվել էին բանտախցում, նրանց ավելացավ ևս մեկը, և փորձում են այդ հենց տեղում, ովքեր որ կան, ովքեր որ որոշակի փորձ ունեն, տարիք ունեն, հեղինակություն ունեն, կազմակերպչական հնարավորություններ ունեն, այդ բոլոր մարդկանց հավաքում և մեկուսացնում են։ Սա մենք տեսնում ենք, իհարկե սա դատապարտելի է, բայց միայն խոսքով մենք չպետք է դատապարտենք, այլ գործով պետք է դատապարտենք։ Եթե գործով դատապարտենք, ապա ոչ մենք ավելանային, այլ այս պահին բանտախցում գտնվողները այդտեղ չեն լինի, դատարկ, ոչ դատարկ կլինեին բանտախցերը, այլ այդ հրահանգ տվողները կլինեին այդ բանտախցերում։ Ինչ որ բան նշանակում է, որ այդ Մասիսում, Ավարանում, Վանաձորում, Աբովյանում, հա, այստեղերում հաղթանակի արձանագրվել, Հրազդանում, Շիրակի որոշ համայնքներում, Արմավիրում, բան ինչ որ եզակացություն կարող ենք անել։ Ուն կողմից հաղթանակը, ԿՊ-ի կողմից։ Հնդիմությունը հաղթել է Ավարանում, Մասիսում, Վանաձորում, Աբովյանում, Արտենիսում, Հրազդանում, իսկ Միքայելը, Նիկոլը հաղթել է Հրազդանում, Շիրակի ինչ-որ համայնքներում և Արմավիրում։ Իհարկե կարող են անել, այսինքն ակնհայտ է, որ այլևս այն ինչ որ կար, բայց ընդհանուր առմամբ ինքը իհարկե պարտվել է, եթե միացնենք ընդդիմության ձայները, Նիկոլը հայտարարեց պարտություն դրել։ Սա նշանակում է, որ այլևս հանրությունը, գիտեք, տեղական ինքնակառավարման ընտրությունները ունեն նաև իրենց առանձնահատկությունները, որովհետև տվյալ համայնքի հեղինակություն ունեցող բնակիչը կարող է նաև մի պահ գրվել որպես ԿՊ, օրինակ, և այդ դրա հիմնավորմամբ նաև ասենք, որ ինքը հաղթել է, բայց երբ տեսնում ես, որ արդեն զանգվածային բնույթ է կրում նրանց պարտությունը, ապա հասկանում ենք, որ իրավիճակը փոխվել է, տեսեք, ամրանից անցել է ընդամենը 6 ամիս, պայմանական այդ ընտրությունների շուրջ 6 ամիս է անցել, և մենք տեսնում ենք այսպիսի վիճակ, այսինքն համատարած արդեն կա դժգոհություն այս գործող իշխանության նկատմամբ, և բայց այստեղ սա չէ խնդիրը, սա արդեն արձանագրված է, սա արձանագրված է դեռ, երբ մենք տեսանք, որ Գորիսում ինչպիսի ընտրություններ եղան, նախորդ մի ամիս առաջվա արդյունքներն եմ ես ասում, սա արդեն արձանագրված է, բայց այս արձանագրումից հետո արդյոք այն մարդիկ, ովքեր մտահոգ են և հասկանում են ինչ է կատարվում և ունակություններ ունեն, այս դասը քաղում են և մարդի են դուրս գալիս, սրա մասին է խոսքը, որովհետև պահը բաց թողեցիր, զոնաբրենդ ռուբիկներով և այլով պատրաստված, գալիս են երկրորդ փուլը իրականացնելու, Արմեն Սարգսյանը դեռ չի գնացել այս ամեն ինչի նաև կնքահայրն է, բայց մարդիկ կան այդ կեղծ փաստաթղթեր կրողին, գնում են հանդիպման, այսինքն մենք տեսնում ենք, դա տեսանելի մասն է, կա ոչ տեսանելի մասն է, եթե մենք դա… Պարտոնյանի գնալ հանդիպել, հետո դուրս գալ ասել Արմեն Սարգսյանը ասաց, որ ինքը տեղյակ չէ, որ ինքը նոր է իմացել, ամեն ինչ իրան է, ինքը սահմանադրությամբ, ինքը պատասխանատու է ամեն տարածքների անվտանգության, այսինքն ինքը որ երևի պատերազմ սկսել է, հետո է իմացավ, ավարտեց, նախ հետո ինչ է, սա միամտություն է, որ ասեն տեղյակ չէ, ես ուզում եմ Տիկին Կարին Տոնոյանի մի հարց հղել, Տիկին Կարին Տոնոյանը գիտի, որ Աննա Հակոբյանը և Արմեն Սարգսյանը այդ Աննա Հակոբյանի ֆոնդերի շուրջ հանդիպում են ունեցել,
բանակցություններ են ունեցել եւ այլն։ Այսինքն այս մարդը ամեն ինչից տեղյակ է։ Այս մարդը ուղակի կապ ունի Աննա Հակոբյանի հետ։ Աննա Հակոբյանը եղել է բունկերում։ Աննա Հակոբյանը բունկերից տեղեկատվություն է ունեցել, ուղակի կապի միջոցով կարող էր զանգահարել Աննա Հակոբյանին եւ իմանալ ինչ է տեղի ունեցել։ Եթե նա պաշտոնյա է, ապա ի պաշտոնն է, պետք է այդ ամենի մասին իմանալ։ Եթե չի իմացել, գոնե որպես անձ, ով ունի ուղակի կապ Աննա Հակոբյանի հետ, պատերազմ էր, չէ՞, 44 օր։ Մենք գտնվում էինք պատերազմական իրավիճակի մեջ, պաշտոնապես դրա մասին հայտարարվել էր, որ Հայաստանը պաշտոնապես պատերազմի մեջ է։ Մեր մոտ ռազմական դրություններ, այսինքն սրանք այն փաստերն են, որը հիմնավորում են, որ Արմեն Սարգսյանը պարտավոր էր իմանալ, ինչ է կատարվում, եւ իմացել է, որովհետեւ անձնապես կապ ունի Աննա Հակոբյանի հետ, միասին համատեղ գործնեություն են ծավալել։ Հիմա այս դեպքում մենք բոլորս ենք ուզում իմանալ, չէ՞, ոչ միայն մեր անձնական կապերով ենք իմանում, նաեւ պաշտոնապես ենք հետևում լրահոսին, նաև թշնամու լրատվությանն ենք հետևում, բա ինքը որտեղ էր, որ չգիտեր։ Այսինքն թշնամու լրահոսը արդեն հրապարակել էր փաստաթուղթը, ինչ որ պետք է ստորագրի, եւ ինքը այդ բավականին շուտ էր հրապարակել այդ փաստաթուղթը, ու ինքը այդ փաստաթղթի վերաբերյալ ոչ մի տեղեկատվություն չուներ, պարզ է, որ ուներ, բայց շատ հեշտ է այդպես հիմնավորել եւ խափել։ Բայց հիմա նորից եմ կրկնում, արդեն մենք տեսնում ենք այն պատկերը, դա արկա է, դա փաստագրված է, որ գալիս է երկրորդ փուլը։ Երկրորդ փուլի համար նախատեսված են այս մարդիկ, այսինքն այս խմբակը, որը իր մասնագիտական գիտելիքներով Թուրքիան ներդրումներ անելու, որը ճանապարհները բացել, մասնագիտական գիտելիքներով, մարդկային որակներով, ընդհանրապես կյանքի փորձով կաղում էր, այսինքն մանկապարտեզը բերել էր, շատ հեշտ էր մանկապարտեզի միջոցով ցեղասպանության ենթարկել մեր զավակներին եւ բացի այդ նաեւ մեր հայրենի քահանձներ։ Դրանց միջ, այսինքն եթե մարդը նույնիսկ բարոյապես ցածր բարոյական կերպար ունենա, բացասական կերպար ունենա բարոյական, բայց լինելով մասնակետ, կար բաներ, որ ինքը իրեն թույլ չէր տա։ Դա համար բերեցին այսպիսի ցածր որակներով, մասնագիտական որակներով անփորձ մի խմբակի թերուսների, պատկերացրեք, Նիկոլը թերուս է, նա կրթությունը չի ստացել համապատասխան որակավորում չունի, այսինքն թերուսների բերեցին, որպեսզի այս գործընթացը նաև իրենց համար ավելի հեշտացված կարգով անեին, արել են, հիմա պետք է ավելի այլ տիպի անձնավորություններ, որոնց մեջ է մտնում նաև այդ Զոնա Պետրուրիկը, որը նաև 18-ի այսպես կոչված այդ թավշայի նաև աջակիցներից էր, Արմեն Սարգսյանը, մենք Արմեն Սարգսյանը նույնպես էլ էր, նույնպես այդ ամենի մեջ իր դերակատարումը ուներ, հենց այնպես չէր գնում Հանրապետության հրապարակ, տեսել են, այսինքն հիմա երկրորդ փուլն է, երկրորդ փուլի համար այս մարդիկ, ովքեր որ ազգային պետությունը իրանց համար ոչինչ է, նրանք այդ գլոբալիստական առաջնորդությամբ են շարժվում եւ ծրագրերով, ապա պետք է լինի Հայաստանը ինչ որ մի տարածք, որտեղ կլինեն, այո, լվացքատներ, հողի լվացման լվացքատներ։ Մենք գիտենք նաեւ, որ Զոնաբեն Ռուբիկին այդ լվացքատուն շահագործելու մեջ նաեւ վերաբերյալ նաեւ կան հետազոտություններ փաստարկված, որ դա այնպես է, այո, նա ընդունել էր, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվանը հայերի գումարներ են պտտվել, այսինքն փողերի լվացման գործընթացում այս մարդը ունեցել է իր մասնակցությունը, թե հիմա այդ պահի գործողորենքով դա կարող է միգուցե
հնարավորություններ է տվել պատասխանատվության չի ենթարկվելու, բայց դա չի նշանակում, որ այս մարդիկ այդ գործընթացների մեջ ներգրավված չեն եղել։ Եթե մենք պետությունը թերուսից հիմա փոխանցում ենք լվացկական տնօրենի, կեղտոտ փողերի լվացման լվացկական տնօրենի, ապա դա նշանակում է, որ այլևս մեր ազգային բոլոր նպատակները դրվում են բացարձակ կասկածի տակ, և մենք որպես ազգ մեր հայկական այս հողի վրա հնարավորություն չենք ունենալու ապրելու։ Եթե այս մարդը ասում է, որ նախկին արևմտյան Հայաստանում պատրաստվում է ինչ-որ միլիարդավոր դոլարների ներդրում բերել, ում համար թուրքերի, ում համար են այդ ներդրումները և ով է պատրաստվում բերել այդտեղ ներդրում կատարել։ Մենք հասկանում ենք, որ այս ամենը տանում է դրան։ Ես մի անգամ էլ ասեցի ձեր մոտ եթերում, որ եթե մենք ուզում ենք տարածաշրջանում ապրել և ունենալ մեր հարևանների հետ բաց սահմաններ, ապա դա կարող է տեղի ունենալ միայն Թուրքիայի մասնակցման միջոցով։ Թուրքիան այսօրվա այս իր սահմաններով, իր ծրագրերով, իր ցանկություններով մեզ օր ու արև, այսինքն դու բացեցիր սահմանը, դա քեզ ոչինչ չի տալու, ընդհակառակը, նա քեզ կլանելու է, քեզ դուրս է մղելու այստեղից, ինչ որ եղավ մեր 100 տարի առաջ։ Հիմա մի միտում էլ կա, փորձում են այս Ավետ Բաբայանի և Պորնոաստղերի միջոցով ամեն ինչ նորից բարդեր բանակի վրա արդարացնել, Նիկոլի դա ստացվելու, եթե ոչ։ Բանակը իհարկե իր մեղավորությունը ունի, մենք դա այնպես չէ, որ չունի։ Ինձ այն, որ հրաման էին կատարում։ Հրաման էին կատարում բունկերում, գաղտնի որոշումներ կայացնելու վայրում, ինչ գործ ունի ոչ պաշտոնատար անձը, ով ընդհանրապես բանակի ղեկավարության հետ կապ չունի, թե իր մասնագիտական տվյալներով, թե ի պաշտոն է, այսինքն Աննա Հակոբյանը իրավունք չուներ մուտք գործել մի տարածք, որտեղ գաղտնի որոշումներ և ծրագրեր են ընդունվել, և իր հեռախոսի միջոցով այդտեղ մուտք գործել, այսինքն ամեն ինչ այդ բունկերում ինչ որ խոսացվել է, ես համոզմունք ունեմ, որ հայտնի է եղել թշնամուն, և ինքը հենց այնպես չի գնացել այնտեղ, դա օրենքի խախտում է և իր կողմից, և նաև մեր բանակի ազգային զինված ուժերի, նաև գեներալների կողմից։